տեխնիկա կան խնդիրներ, որոնք մենք փորձել ենք առաջկա օրերին եւ շաբաթներին լուծել։ Ինչ վերաբերում է մշակութային կյանքին, ապա այստեղ էլ արտակարգ դրության պայմաններում ունենք սահմանափակումներ, գիտեք, որ համաձայն Հայաստանի Հանրապետության կառավարության 2020 թվականի մարտի 16-ի համար 298N որոշման 7-րդ կետով հաստատված հավելվածի 4-րդ գլխով սահմանված պահանջների պարետի որոշմամբ Հայաստանի Հանրապետությունում արգելվում է հանրային միջոցառումների կազմակերպումը, անցկացումը և դրանց մասնակցությունը։ Նույն կետի համաձայն հանրային միջոցառումներ են 20 և ավելի անձանց մասնակցությամբ անցկացվող նաև հետևյալ միջոցառումները, համերգները, ցուցահանդեսները, ցուցադրությունները, թատերական ներկայացումները և սպորտային մշակութային կրթական այլ միջոցառումները։ Պետք է ասեմ, որ անցած օրերի ընթացքում նախարարությունը ակտիվ աշխատել է, որպեսզի այն պոակները, որոնք մեր ենթակայությամբ են և գործունեություն են ծավալում մշակութի արվեստի ոլորտում, գան վիրտուալ դաշտ կամ զարգացնեն այն պրոդուկտները, որոնք արդեն իսկ ունեն, և պետք է նշեմ, որ մենք այստեղ որոշակի արդյունքներ արդեն ունենք, այնպես ինչպես հեռավար կրթության դեպքում է, երբ կան շատ առաջարկներ և նախագծեր և դրանք իրականացվում են, մեր շատ գործընկերներ թատրոններից, թանգարաններից, գրադարաններից, ուրեմն իրենք են առաջարկել և ծրագրեր են արդեն իսկ իրականացնում, ցուցադրում են իրենց լավագույն ներկայացումները սոցիալական հարթակներում, իրենց կայքերում, և ես այսօր առավոտյան նայեցի որոշ թվեր, դրանք հասնում են տասնյակ հազարների, այսինքն մենք հերթական անգամ այս գործողություններով և այս իրավիճակով փաստում ենք, որ կրթության, մշակույթի, արվեստի նկատմամբ մեր հանրության շրջան մեծ պահանջ կա, լավ որակի բովանդակության պահանջ կա, և այդ դիտումները և այդ ուրեմն հետաքրքրությունը դա ապացուցում է։